Ողջույն. Ողջույն. Նոյեմբերի 18-ը ասեմ, անետ, գրշում. Չէ, 18-ը պատեր, 19-ը. Նոյեմբերի 19-ը. Թե 10-ը. 5-20 ապակաս. Ես տեղ անետին իջացնեմ, գնամ կանգնելու տեղ մանգում. Մոլը. Ի՞նչ է անետ ջան. Դե արի արմեն, ստեղ տեղ գտի. Հա, մենա կանգնեց նոր. Ծանրը վիճակը. 11 աստիճանը. Առավոտյան տաք էր ավելի, 13 էր, լավ արև էր. Ընտես աղ պճացով. Մի հետո ես. Ինձ ոչ մի տեղ չեն նախատեսել. Ստեղ չեմ մտնի, ասա երրորդ զանգոց. Բաղյան փողոցի հետ խաչմերուկ. Բաղյանով իջնենք, չգիտեմ ուր. Այն ուր են մտնում, են մեքենաներ էլ է, հետևներից գնանք, կարծեմ մոլի մոտ են գնում, ուր աստեղ մոլը, ես ինչ անկապ տեղերը, շենքը քանդում են, թե սարքում են, լավ էլ գնանք. Ստեղից կարծեմ ստոր գետնյա մտնելու տեղ կա, ա հենա մտնում են, գնանք ատեղ մտնենք, ինչ անենք, մեր կյանքն ես ենց դասավորվեց. Ինչ անկապ մութ տեղա չէ? Գիքորի ասաց լույսը թանգը, հավ ես անջատեմ մի բան կտնում։ Անայդ շուշուտ գնանք, հանի ես հիշում եմ, որ դեղ եմ մեկենան կանգնացրը, կմորանամ։ Ինչի որ։ Ես իմ անկապ տեղը, բաձեմնի։ Ես եմ ձեղը չգիտեմ, արի գուտար։ Չէ, ինչ կա տեղ, դուք մտեք, ես ձեզ կտամ կալյասկին։ Հանը, սո։ Չգիտեմ, երևի։ Սիրուն է, ամարային շոքին։ Սինց թարս էլ կարան նստել, հա։ Հա։ Առաջի շատ սիրուն է։ Կարվա էլեկտրոմոբիլը։ Չգիտեմ, բայց գեղեցիկը։ Ես պաչումտը հիշեցի BMW-ի գործարան, այ ես դիպի իրանց մոտ շատ կարես ձեզ։ Են առաջի մադելներ է։ Հա։ Առաջի իմ մադելներ։ Իրեք ակնանի կար ընդեղ։ Մենք են, նա։
Հա, մոտոցիկլը քիշում են, ոչ։ Չէ, մեքենա երեքակնանի։ Հենց առաջի տենց էժան մոդելն էր իրանց։ Պարկինգը։ Հա։ Շուրա բռնեք գրպանները։ Մի հատ եմ դեռ մտան այդ աղջիկները հաստատեց էլի, որ շատ կասկածելի երկու տղամարդ էին։ Հիմա մի հատ էլ պետք է իջնենք, անեջ։ Մի հատ էլ։ Հա։ Ես եկանք Վեգա։ Մի հատ էլ իջնենք, հետո լիֆտով։ Չկար ոչ մի տեղ, գնացի Բաղյան փողոց, ասա։ Ես մեկը չի իմը, իմը սրատակնը։ Դե լասում ես։ Մակը կտնես։ Հա հեշը։ Որտե։ Ես ես չէ։ Հա։ Բա էր չկար, որ մորանաս։ Որ դուս ես կալի եք։ Հետ կան էսկալատորներ։ Դուրս եք անկան այդ։ Լույս աշխար։ Առայժմ դեռ լույս է։ Հա, ես հասկացա, մենք ուր ենք դուրս գալի։ Իմ այդ դպրոցի կողքը, էլի։ Ճիշտ է, առաջին։ Երրորդ մասիվա դա, առաջին դպրոցի կողքը։ Բաղյան։ Փողոցը Բաղյան է կոչվում։ Այն փողոցը, հա, որ հիմա դուրս են գալի։ Լարի վերև գնանք, էլի մի անգամ էլ, չէ՞։ Իհարկե։ Ինչ կարծիքի ես։ Դեպի Գայի պողոտը սլանանք։ Իս մասերը շոտա, չէ, ճնշող։ Հա։ Ձախկոմը։ Հատակներ են լարվ։ Ստեղ նոր։ Հա, այս շենքը վերջացվեց։ Շենքին կորիցը։ Իսկ հետ ես գործարանը ինչ դարավ, մենք կարծեմ կարդացինք առևտրի տուն։ Հեսա մեծ տարերով դրացը, այը։ Ես տեղ ենքան կարճա, չէ լույսը։ Շատ։ Հասցրեցին։ Եվ Գայի պողոտը։ Ինչ ամպեր է, ինչ տարբեր գույների են, չէ։ Այս սև ամպոն ինձ մեծ։ Ծավալք, հա ուներ, ծավալքը ճիշտ եմ ասում։ Հա, ճիշտ ես ասում։ Ափսոս ես շենքը փակեց։ Ես չգիտեմ, բերերը ոմաստ է, վերմոտ թե չէ։ Չէ, համարը չի էր։ Եկեք մի երկու կոմենտ պարզաբանենք, ես լավ չհասկացա։ Մեկը խնդրել էր Հրազդան միկրորայոնը, հետ ինչ բան, ես ծանոթ չեմ Հրազդան միկրորայոնի հետ։ Մենք Հրազդան քաղաք գիտեմ։ Քաղաքը, հա, բարձ է։ Մեկն էլ գլերել էր նոր կինոյի մոտերը, նկարեք։ Մոտակայքերը։ Մոտակայքերը, հա։ Դետ մոտահապես նույն բանն է, ոնց որ եթե մեկը գրի Լևոյան փողոցը, մի հատ նկարեք, որտեղ ուտեղով շատ-շատ ենք անցը, բայց եթե առիթ լինի, մի քիչ ավելի մանրամասն կնկարենք մի օր։ Կինոթատրոնի տեղը փլատակներ են, մենք մի քանի անգամ նկարել ենք դա, բայց կնկարենք։
Իսկ Ռազդան, Արմեն, եթե դա քաղաքի մասն է խոսքը, մենք էլ ենք շատ նկարել, բայց մենք պատվերով չենք գնում ռայոնները։ Ռազդան մի հատ Արմենի մուտք ուզում ենք գնայինք։ Հա, մեկն էլ գրել էր, լավ կներ։ Եթե հիշում եք մեր Վլադիվաստոկի չէ, որտեղից էր, Նովոսիբիրսկից եկել է, ոնց որ վաճի գործերը իմ արդեն, ինչ ասել, ոնց մշու շատ, ծուխը, ինչ որ դուրս չի գալի, թե փոշի այս շինարարությունից։ Իտենց ուժը։ Ինչ բանա։ Ոչ քամիկա, ոչ սոսկոն։ Ես չէ, նույն ամպը չի անետ, ես ուրիշը։ Շատ շատ երկար է։ Ամպերը ձևափոխվում են ամեն վարկյան։ Ունեն տենց խայսատ։ Արմենից ենք չէ խոսում։ Լավ ընտելացել են արդեն, սովորել են։ Հա, Հովակիմյան։ Ճիշտ ես ասում, կարելի է մի օր իրանց մոտ գնալ։ Այո։ Մեսնիկյան պողոտա։ Ես անա, այդ ստեղել է ծուխ, ինչ որ ես։ Հա, ես տեղ ծուխա։ Ձախ կողմի սարից ծուխա գալ ես։ Այդ արքայա ձորից է, խորոված են սարքում։ Այդ ենց քանակի։ Դե, կարող է հարսանիքը, ինչ որ բաշապատորը, չնայած հիմա հարսանիքները իրական ջուրոր են անում։ Չէ, չէ, հարսանիք մեծ հավաքույտի խորոված է։ Ոտը չես զգում, Արմեն։ Հա, ոտը զգաց։ Հա, դե դա ատրուբայից էլ գալիս է, ոչ մի ուրիշտեղից։ Հզոր հարսանիքը։ Կամուրջի մոտ պտի որ ինչ-որ գեղեցիկ տեսարան լինի, կամուրջի մեջ։ Մեջ։ Կամարի մեջ էլի։ Դե գնանք տենանք։ Բարձր է ոնց որ թե կամարից, չէ Արմեն։ Չեմ պատկերացնում ես է։ Հա, բարձր է։ Այ հիմա, այ հիմա սիրում է։ Մոտենում ենք իջնում է, էլ է։ Այ ինչ գեղեցիկ է, ոնց որ նկար լինի։ Հա։ Ույակապը։ Ես ամպն էլ մի քիչ ուրախ տեսք ընդունեց, թե չէ շատ մռայլ էր, չէ։ Ծեր ինչ-որ Պալյարնի քաղաքը լինի, սա Պալյարնեն կրուկը, ես Կանադայի մայրը շնց բաներ շատ էր նում, չէ։ Դե կարող ան դրպցի դայում էլ ալին, մենք չգիտենք։ Աբովյան փողոց։ Այո, ոնց որ միշտ տնից իջնելուց կենտրոն։ Հիմա մի հատ էլ դժվար խնդիր ունենք, շրջադարձ ու սաս Աբովյանի վրա ենք։ Այդ գեղեցկությունը չկա։ Ես են ռայոնի մարշուտ գիրքը, լավ ամրապնդվեց ինձ տեղ։ Լնայի, լրիվ է տաքսիների տեղերը զբաղվացրել են։ Տեղ չկա իհարկե։ Ոնց որ միշտ։ Լավ, դու իչի ես գնամ պտտվեմ անայդ։ Ես գնամ ճամփորդության։ Սիսահակյան, հա, այս ուստեղ ասպասում։ Տխուրը,
Դե գնամ նա Նալբանդյանով պտտվեն։ Ես աղպաման, ահա։ Իսահակյան փողոց։ Ես ինչ ստեղ կանգնեք էլի։ Աշնանային Իսահակյան փողոց։ Կամերային տունը, կամերային երաշտության տուն, Կոմիտասի անվան, դու շարժվենք դեպի ՍԱՍ։ Այսօր երկնքի օրը։ Ես ինչ խոնա, 8 հատ աղպաման աշտեղ։ Տերեբոր։ Երևի ես բոլոր շենքերը ստեղ են բերում, հա։ Ու ծաղիկներ են։ Ստեղ լուրջ դվիժենի է, մեքենաներ են կանգնացնում։ Գնում գալի։ Սուրճի քարի վրա նստել են։ Ես էլ Վարսով իրանոց, ես էտ Վերոնան, որ մտավ ռեմոնտ ու դուրշի գալի, են վերևը Վարսով են տալի, ինչա, բնակարաններ են, հայ երևը, անայտը դուրս եկավ, առար ամեն ինչ անայտ։ Այո, տեսնում ես ինչ էր կատարվում երկնքում։ Այդ է ասում ես որ… Բայց կամերան այդ գույնը չի ցույց տալու։ Երկնքի օրը։ Մի օր երկնքի, մի օր ծառերի։ Մի օր ծտերի։ Այո։ Մի օր ծաղիկների, երբ է գարունը գալու այդ բախտ, ծաղիկները ծաղկեն։ Ծտերը գան, այո, մեզ լքած ծտերը։ Առավության ծնվլան, ժամը գիշերվա 4-5-ի ծնվլում են։ Հա, հենց է ծնվլացողներն են, չէ, թռել գնացել։ Հա, բայերք է։ Ուրիշտ է, գաստրոլների են գնացել։ Ուրիշտ է, տաք երկրներ։ Երկում։ Գնան, Իսահակյանի վրա հաջողվեց, լահակին պտի գնան, չեզ ասում։ Հա, դեպի Նալբանդյան։ Հա, չէ, դե կամերայինի մոտ եմ կանգնել, այդ կանել ձը։ Ու։ Հաջին չի։ Ուղիղ ժամը վեցնա ու արդեն սենց մութը Երևան քաղաքում։ Օրինակ Սումերկի բարը հայերեն ո՞նց է։ Ես է, մթն շախ։ Հնարեցիր, թե գիտեիր։ Չէ, հնարում եմ, անե ջան, Google կա մոտդ, նա էլի։ Դե միչում նայիմ, ահակին ժամանակ կապեր։ Սումերկի։ Հնա մերոնք կնային էլի, կգրեն։ Իսահակյանից
դուրս են գալիս Նալբանդյան փողոց. Աջից ածնա, մեջտեղը երկինքն ու Նալբանդյան փողոցը. Ածեի շենքը ինչ լավ լուսավորել են հլանայի. Են էլ են դրամարկղնա, հիշում ես, պատի մեջ են է, մնացել է, անցքը մնացել է, հա, տասր ուպետ է վեց գիտես, Իսահակյանից մինչև Սայատնովը, Նալբանդյանով, շատ դեր խցանում եմ, դուս եկանք Սայատնովա փողոց, ստեղ տեղ եղավ կկանգնեմ անայդ Համաժայն է, կարիվորը տեղ լինի տեղ չեղավ Այս նոր էր կանգնեմ տեսնում Ինչ կանեմ, որ տեղ չելնի կարաս ասես Ուղղ են գնալու Հա, այդ ես ասում Իսկ ինչ են կանելու, եթե տեղ չեղավ Չեն կանգնելու Այդ չգիտեմ, ով էր գնանք, թե ապվան թեքվենք, թե հեսա տեղ կաստեղ կանգնենք. Այ, իսկական ծխողները տես դուրսն են նստել. Անի հյուրանաց. Հիշում ես ինչ դատարկ էր մի տարի առաջ ես հյուրանացը. Մարդ վախեն մեր մտներ, ոնց որ. Շատ տխուր տես կուներ. Մերած զոնա լիներ Բայց ինչ որ շատ չեմ դևիժենին նկատում ես Համարվա ժամանակ լավ աշխուժություն ես թե անընդհատ դուրս ու ներս էին անում Դետես ինչ ավտոբուս է սպասում իրանց Բայց ինչ երկար է այդ Այո Անսովոր չէ ավտոբուսը Երկուսուկ կես մեկնայի երկարություն ունի Ես էլ վարորդն է, ներքևը Ես կասեի երեք արմեն Մենց նորմալ մեկնա ոչ են մեծերից Ասենք հա, սրանք իրարից հեռու են կանգնե Եթե քիպ կանգնեն, հա ճիշտ ես ասում Իրեք ստացվի Են նոր են Ստեղ չեր էտ կավե մարուժն է Են բան է, սնիժոտ է, չէ ոնց էր անուն է Այո Ատեղ ես Հա ես ինչ որ դատար տղեց էլի Ինչ հակոչվում Անայդ Անուն է լնայի Սնիժինկա Բա, ուրեմը սնիժինկա է, սնիժոտ չէ Հալ եմ իշմ երերի Դեսնում ես? Նույն անունն են Նույն անունն են թողել Սատ դուրս նաբան ներսը որ դեղա Ես սրջարանը ներս պտի ունենա չէ? Այն դեղից երևի գլխավոր մուտքից են մտնում ներս Ես սրջարանը? Ես տենց եմ մտացում, այո Իրանք հա, բայց մատուցողները դժվար Իրանց համար Այն դեղ ինչ-որ դուր կատես Հա, ոնց որ թե նայա Միատ ուսում նասիրենք, էլի Հա, հեսա, էլի, ներսն էլ կա հեսա սրջարանը Հա, Բայց մենք մտել ենք ներսից ես սրջարանը մի անգամ Ֆոյեից, չէ? Այո Հա, ճիշտ է, հիշեցի հիմա Մտել էինք, բայց չգիտեինք, որ սնեժին կանա Հա, սնեժին կա Մենակ անուն է, ուրիշ ոչ մի նման բան չկա Այո Անդեղ մենակ պաղպաղակ էր, չէ ողտ Սնեժին կայում Հետո լրիվ բաց էր, սենց ապակի բան չկար Այստեղ ինչ է, ասա էլ ենք են վաղթնայել ներսից
հին արենի music hall. Լավ, գնացինք էլ հետաքրքիր բան չկա. Մեկ էլ դու ողջ ունի Անահիտ, ես անունները չեմ հիշում. Դու ես միշտ հիշում մեր երաժիշտներին. Ոյ, Լիլիթ և… Չգիտեմ. Չեմ հիշում. Մեկ էլ ընդեղ անկյունում Ալեգնա Ջաֆարը. Մեր Ալեգին հիշում եմ, այո. Ալեգ ջան ողջույն. Ալեգ ջան հիշեցրեք էլի, դուք ճանաչում էիք այդ զույգին. Բախենք Ալեգին հիշում, զույգին չենք հիշում, կարաս ասես. Որտև Ալեգը շատ հաճախ գրում ա, իսկ իրոք չեն գրում. Այո. Դրա համար մոռացվում ա. Ալեգը միշտ մեզ հետ ա. Այսինքն, մյուսներն էլ կարողա մեզ հետ են, բայց տափուկ. Ձեն չեն հանում. Առանց գրելու. Դրա համար չգիտենք. Ես ինչ ա է ես, կապրա է, թե ինչ ա ես, էծերը, ես ռիկլամիշիտը. Ես ծարերը էլ ինչ երկար բներ ունեն, չէ հետաքրքիրը, ես բան չկար Երևանում. Հաստատ էտ էտելու տեխնոլոգիան փոխել են. Այս շենքի տակ գինե էին վաճառում, չէ՞ մի ժամանակ, գինետուներ, ինչ է… Ես Պլաստինկեքն եմ հիշում… Չէ, գինու խանութ էր էտ… Այդ Սովետից հետո… Սկզբից ինչ-որ թե հետո… Այդեղ Լևոն Թրևել կար Սովետից հետո… Մուզիկալնի ինստրումենտը ոնց է հայտնի… Երաժշտական գործիք… Երաժշտական գործիքների խանութ էր, հետո գինի էին վաճառում, գինու խանութ էր… Բայց որը որի հետևից էր, այդ չեմ հիշում. Այս հետևից էր, ես ինչ ա ես… Չեմ անում… Ինչ-որ խանութի բան ա, բրենդ ա երևի… Ոչխար բան եմ վաճառում էլ գյուղատնտեսության համար… Չէ, սա Համիրե բանկն ա… Ես մեկը, հա ես, էն ա եկավ… Ոչխարը… Dry white wine… Հա, այնար գինի ա… Սպիտակ գինի… Հա, դե ընդեղ շիշը չէին նկարել, մենակ… Հա… Աշխուժությունը սկսվեց, ես կամերբանը ինչացրել էի միկրոֆոնը ներքև. Տատես չկա ոչ մի շիշ, դե գնա հասկացի, հա, այս խաղողներից էր պետք ենթադրել։ Ասանք… Աբուլյանի հետ խաչմերուկին, ժողովուրդը հերթա կանգնել, միատ վերջը հարցնենք ով, Անահիտ կանգնենք ստեղ. Արի մենք էլ անցնենք, մինչև Թումանյանի խաչմերուկի չնենք. Ես մասը գիտես ինչը չեմ ուզում, այս ես կավեների պատճարով. Ես մասը չէ… Ինչքան նայում ես տրամադրությունը տնգնում ա։ Չնայած եմ վերջում պոնչիկ կա համով, բայց… Նիչիվը, գնանք տուն… Հա, ճիշտ է, տունը համով բաներ կա ուտելու… Նիչիվը… Ես հերթը քանի գնում մեծանում ա… Հա, շարժվեցինք, Անահիտ, ներքև է իր ուզում… Եսի մեքենանը… Նանենց կարճա, կեսից կարմիր ա վարվելու… Կարմիր է արդեն, Արմեն։ Այվոր մեկենարը ունենք… Բողոցի մեջ տեղին չհասանք։ Համերով կպա էր կանան շեհեջյոտների։
Բայց քանի որ ոտով ենք, ստեղ էլ նստարան կար, հիշում ես? Եստեղ Արմենին կա, Կրասովակիմյան հանդիպեցինք մի օր. Սա նստարանները հավաքել են։ Լավ չէ էլի։ Երկե լավ չի։ Նստարանները շատ լավն են։ Որ սկսեմ պակասել, լավ չի լինի։ Անին մի հատ նայենք ստեղից։ Բա եկեղեցին խիչեն լուսավորը մթի մեջ։ Հա, ճիշտ է, ի՞նչ է պատահել։ Ես էլ Շահատնովան մոտարապես… Կարող է եկեղեցու լույսերը անջատել են, մեր ժողովրդի ասած լույսերը տարել են։ Երեք որ… Հա, Դավիթի հետ Փարիզյանը մենք, մեկ էլ լույսերը կտրվեց։ Հիմա չեն կարում մեզ հաշիվը փակեն առանց այդ կասայի և այլն, լավ ասեցինք սպասենք, մի կես ժամ ոտերները սառեց։ Հա, դե որ կոնդիցիոներներն էլ էին անջատվել, հա։ Հա, չէ, մենք դուրս էինք նստած։ Օ՜, այն անայտ ընդեղ էլ ատես երկար բներով ծառեր։ Հա, բայց այն կողմին ավելի երկար էին բները։ Դե գործընթացը սկսվել է։ Հա, ու դու քո քեզ սուրճ մոռացար Արնես, այսօր էլ մոռացանք արդեն։ Դե չէ, չմոռացա, երեկ մենք որ մոտեցանք 7-ին, փակեր այդ խանութը։ Հա, ես առանց սուրճ եմ մնացել։ Ինչ ես հիմա խմում, ես մոռացա անունը։ Լուծվող։ Լուծվող սուրճը, հա, ինչ-որ… Այստեղ էր Արմեն, համ պլաստինկեքի խանութներ էստեղ, համ ֆոտո տարբեր ապրանքների խանութեր։ Հա։ Այս ներքևն էլ Պոչտան էր, համար մեկ էր դաժան նույնիսկ գրված, չէ։ Նույնիսկ, այո։ Իսկ հետո ուշ արդեն Սովետի վաղ, հիշում ես, մի հատ Կրասնի Շապոչկա կոնֆետի խանութ վերին։ Այդ խանութը այստեղ էր, Նկուղում։ Նկողում բան էր, են սրճարանն էր միշտ։ Հա, սրճարան էլ էր, Կրասնի Շապոչկան է, կարող է մի քիչ ներքև, բայց էլի Նկուղում էր։ Ես ուտենց եմ հիշում, չգիտեմ։ Ես ինչ է, Կերխեր։ Կերխեր, այո։ Կերխերը ստեղ խանութ է բացել, նայի։ Մալադեց։ Ռուժն էր, չէ, ես վերջի տարիները ռուժն էր։ Կերխերը բանում էր, Կայարանի կողմերն էր միշտ։ Դե կարող է նայել կա, սա էլ են բացել, տարբեր ֆիլիալներ։ Ուրեմն գործերը ված չի Կերխերի։ Ես ինչ է, Պրադա, լենչ առաստաղ են ծորքը։ Ինչ է, օպտիկա չի։ Լենչ հետաքիր է, առաստաղը, լուսավորությունը… Ակնոցների խանութ էլի։ Հա, ոնց որ են Էշերի սենյակներից լինի։ Դեն մասին ուսին ճարպիկա, այսինքն դե ամբողջ խումբը։ Չէ, վախը բերել էր, այդ վախ Էշերը Լարենցայում էր այդ ցուցահանդեսը իրա։ Մենք չտեսանք, չէ, իրա ցուցահանդեսը։ Չէ, անայ, դա եկող գնացող ցուցահանդես էր, մենք 5 տարի առաջ էին տեսում, երբ ենք, անց պետք է տեսնենք։ Մենք միանդիչոր անկապ ցուցահանդես է գնացինք, Ավստրիայում են, Մուզենիկ Վարտոլում են, մերք տղամարդիկ, ամբողջ դահլիճը դա էր, հիշում ես։ Հա, այդ ժամանակակից արվեստի ինչ-որ… Հա, ու նենց անդուր էր էլի, Մարգարիտան էլ մեր հետ էր։ Հա, այդ տափակ բաներ ելնում են։ Հենց դրսում էլ մեկը սարկած էր, չէ, մակետին այդպես պառկած մերք։ Այդ դրսինը տենալուց պետք է արդեն չմտնեինք, էլի։ Չմտնեինք, այո, ճիշտ ես։ Այս էլ Դեղատուն է դառը։ Այ հիշի, ստեղ Դեղատուն կա, անայդ։ Ինչ-ինչ, բայց Դեղատունները ամեն քայլը փոխի։ Բայց դա գերմանական դրոշով է, այդ ամեն Դեղատուն տենց։ Կարող է գներն են, ա։
ավելի բարձր, հա, որ ես գերմանական չի, գերմանական չի ֆորմա։ Չգիտեմ ինչա, բայց կարող է ինքը Գերմանիայում է պատրաստված, էլի։ Դեղորայքը դրանից կարող է գինը բարձր լինի, ոնց է այն լավանալու փոշիները, իրանք տարբեր գներ ունեն։ Կա, ասում են, Գերմանիայում պատրաստված ու կա Թուրքիայում, գները տարբեր են, նույն փոշի։ Կոնկրետ դեղը, եթե լավ որակ է, ստացվում է այժմ, թե չէ հետո այնքան փող է տալի հիվանդանոցին բանին, ասել Էդգար Ալանը, այս խանութն է ասում, որ երբ է ժեն, Հարոնյանի վրա է շուտով, հա, Վիլերո ընդ բոշ, չէ, փայլուն կաստրուլա էր ընդենակարած, հա, ասպաղան, շուտով բացվելու էր, որ փողոցն էր, Հարոնյանի վրա էր, են այսնից հետո էլի, շեցի, իրանք արդեն նոր տարուն պատրաստվում են, տեսնում ես, Եվրոպայի, Ամերիկայի նման, մերոնք հլա ոչ մի խանութում չեմ տեսել նոր տարվա պատրաստություններ, ես աստեղ կա, Քրիստմաս, հա, Քրիստմաս, Քրիսմաս ոնց էլ կատու կանչես, չէ, Քրիսմաս, Քրիսմաս, հենց որ ասես կատուն կմոտենա։ Որ թիվներ, 80-ական, չէ, նույնիսկ ավելի շուտ, 70-ական, առաջի անգամ Արգենտինայից ստացանք բացիկ վրեն Քրիսմաս, նենց հիացմունքով նայում էի վրեն։ Ես պատկի ասում ես, չէ, մեր ամերիկացի նայողները հիմա ոնց են ծիծաղում, ժղայն անում ես, ինչ ենք ցույց տալի, սաղրը, չէ, ես է մտածիմ են բացիկի զարմանալու վրա են ծիծաղում, չէ, դե բացիկը, դե 70 թվեր, թվականիրներ, 70 թվերը զարմանցի, այո, արոզ ես, պողպատյա զանավիս ոնց է հայերեն, վարակույր, վարակույր, այո, պողպատյա վարակույր, թե մետաղյա պարակուր, ոպշմ, ժիլեզնի զանևից։ Հետ ինչի տա հետպես, ժիլեզնի զանևից, ասա ժիլեզնի զանևից էլի։ Դե մերոնք ախր մեկ-մեկ ասում են չենք հասկանում բարերը։ Հետ մի խոսքն է չէ հասկանան, եթե չեն հասկանում, ուրեմն բացատրությունից իրանք այդ երևույթը չեն հանդիպել, բախտավոր մարդիկ են, ընդեղ ծնվածներն ու ապրողները, չնայած մյուս կողմից այդ ժիլեզնի զանավիս հասկացողությունը, այսինքն փակ սահմանները, որ դուրս գալ հնարավոր չէր, եթե դուրս էիր գալի 29 անգամ ձեռքով կենսագրությունդ գրում էիր, քանի տասնյակատ լուսանկարներ և այլն, մի խոսքով, բայց զատո ինչ տենում էինք, ենքան զարմանում, հիանում, ապշում, հետ կո ասաց, ամեն փոշի վրա, բացիկը, հա, ես բաբայիս ընկերը գնացել էր Եվրոպայի շուրջը, երկու շապատում ծաղ Եվրոպան, թե նույնիսկ մի շապատում։ Գալոպըն պա Եվրոպի։ Հարակ վազել էին, որ եկավ մեր տուն, իմի ասեմ չէ Սավատը։ Կոլա էր բերել։ Հա, պատում է լեմ, թե չէ։ Որտև իմ հորեղ պարնել էր բերել, Չեխիայից կոլա, են տարիներին սաղս հիացմունքով, են փոքր ռյումկեքով էինք։ Հա, են արաղի շշերով սաղիս լցրեցինք, ամեն մեկիս միկում Կոկակոլա հասավ, խմեցինք հիացած։ Այդ լիմոնադ միջոն նայում էինք, ոնց էինք առ կոլայի համայիշում։ Հայ։
Իվիճելուս քեզ ասեմ, որ մի բանը տենց փագա եւ այլն, ինքը հետաքրությունը շատ ավելի մեծանում է։ Բա ո՞նց, ռուսերեն ասում են запретный плод. Սլադկ։ Կանաց էլ չէ տենց, ինչ որ հատուկ շորեր կան, որ փագ ավելի ինչ որ բան է։ Իհարկե, տենց կիսաբաց, ոչ թե լրիվ մերկ։ Հա, իմիջալուց այդ յուպկային, որ սենց սպրորիզ առնում է, հայերեն գիտես ոնց է կոչվում։ Չէ։ Գրգրաճեղք։ Հա, լուրջ ես ասում։ Բայց լավ տուչն է բռնում է։ Հա, գրգրաճեղք է այդ։ Անայիտ։ Այո։ Ինձ թվում է հրաժեշտ տանք, անկաշկանդ զբոսնենք, ինչ ուզենք խոսանք։ Դե մենք ինչ ուզում խոսում ենք։ Չէ, վաղ ավելին ենց սանձարձակ թեմաներով կխոսանք։ Այ արմեն, մինչև Խաչմերուկը չհասնենք, հա՞։ Ոնց։ Այ բարև ձեզ, լավ ենք, դուք ինչպես եք։ Մաշան, լսում եմ։ Չեմ տենում, բայց գիտեմ։ Կամերային։ Ներքևում էլ ամեն հյուսնումցի թեսա, Լեոպոլդը, պտի ժամը 7-ին պերֆորմանս, ներկայացում կայացնի։ Որտեղ է ներքևը։ Նկուղային հարկում, Առնո Բաբաջանյան։ Հա, նկուղային։ Այդ ինչ հրաշք երաժշտություն է ամբողջ։ Համերգը Թոմասի, որը Նովոսիբիրսկու մերձում է, Լոնդո այդ բան Սանկտ Պետերբուրգում ստացել էր միջտակարդակրոցը կրթության կոնսերվատոր, հետո գնացել էր Գերմանիա, մեր թանգարանին սիրելի այն լավ դիրիժորը, որ կա հայ ազգային ներկայումը, Ֆոն Կարայանը։ Այո։ Ոնց, Ֆոն Կարայանը կա։ Չի մահացել։ Իր ժամանակ գնացել է որպես իրեն ասիստենտ։ Էրեկ Ռիմսկի Կորսակովի, վայ, Շեհրազադե, 1001 գիշերի հետ։ Այդ որտեղ ես նայեմ, Աշա ջան։ Էրեկ Արամ Խաչատրյանում, ամսի 18-ին, ժամը 7-ին։ Մաշա, իսկ 28-ին գնալու եք Սպիվակով։ Չէ, 29-ին եմ պատրաստվում գնալ։ Ուշ, 29-ին պետք է լինի շատ մեծ միջավայր։ Ես անջատ եմ, դուք զրուցեք։ Մաշա ջան, ստեշյուն, հեռախոսդ վեր եմ կալելու, ունես հեռախոս։ Հա, քաղցր ջան։ Հա, որ ժանգտամ իմանամ, այ մարդ, ամեն ինչ գիտես։ Ասեն։ Այ, իսկական թատրոնն է։ Հաճելիոր, հաճելիոր, վազեմ ես։ Գնացին։ Դա էլ չեն խոսում։ Գնաց Մաշան, այն էլ իսկապես վազեց։ Մտես։ Չէ, լավ է։ Առաջությունից բողոքում էր, հիշում ես, ասում էր։ Չէ, ինձանից էլ առողջ է։ Ոսպես լաչում էլի вообще речь։ Վայ, վազեց հեռախոսը, չեկալ, անեի, դες ինչ։ Վայ, ոին գլխից խաղացիկ։ Դե 29-ին պատրաստում էր, բայց որտեղ։ Այդ ինչ որ զինվորներին նվիրված Սպիվակովը էլի մեծ միջոցառում ունի, աֆիցերների տանը։ Իսկ մենք ինչա գնալու ենք Սպիվակովը։ Ցավոք սրտի մենակ ես եմ գնալու աղջիկաս հետ։ Հա՞։ Աղջիկս հրավիրել։ Հա, շատ եմ ինձ մեղք եմ զգում։ Ինչա ծրագիրը, ինչ են նվագելու։ Ռախմանինով, Վիչի ու եւ Չայկովսկի։ Չայկովսկի 5-րդ սիմֆոնիան է, կարծեմ։ Ռախմանինովը լաստատի 3-րդ կոնցերտն է։ Հա, 3-րդ կոնցերտն է, ճիշտ է։ Լսեն, Ռապսոդիա կինոյում հետ էր, չէ՞ նվագում։ Ռախմանինովի 3-րդ կոնցերտն էր։ Ու յարմ, չեմ կարող հաստատ հիշեմ։ Հիշում եմ Մեղեդին բանը շատ, բայց այդ համարներով ես ոչինչ չեմ հիշում, քանի որ դա սա իմ մասնագիտությունը չի։ Այ հիմա Թևոսը լիներ։ Հա, Թևոսը։ Հաստատ կասեր։ Գիտես, չէ՞ որ Թևոսն էլ օրեխբարս էլ։ Մեկը 30 անգամ էր այդ կինոն նայել։ Վաո։ Ոնց էր կինոյանը, մոռացա։ Ռապսոդիա։ Ռապսոդիա։
Միուսը 28 անգամ։ Բայց Էլիզաբետը շատ լավն էր, շատ։ Համար երաշտության համար էին գրում։ Հա, միայն մեն։ Բարև ձեզ, չէ, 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 չէ։ Բայց ինչի են բարևը, որ չէ, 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 չէ։ Կուլտուրական աղջիկները էին բարևեցին, էլ ինչ կա դրա մեջ։ Լավ, Հայր ջան։ Հասանք մեր Խաչմերուկն էլ հասանք։ Կետին, վերջնակետին։ Այո։ Եվ էստեղ հրաժեշտ տանք ձեզ։ Ստեսություն ձեզ։ Միշտ առողջ։ Լավ երաժշտություն լսեք, դրամադրություն է բարձացնում երաժշտությունը։ Անայդ էլ ինչ առողջ եղեք։ Եվ թող խաղաղ երկինք լինի։ Ուզում է դա լինի ցերեկով, ուզում է գիշերով, խաղաղություն լինի ամբողջ աշխարհում։ Բաքու նախտանքները չասեցիր, մինչև վերջ։ Հայան այդ նենց բլբուլ էիր կտրել։ Լավ էր։ Եվ ինչ։ Հայր ջան, միշտ առողջ և խաղաղ երկինք։ Հա, ես ասեցի կոտեղ է խաղաղ երկինք, ես եմ կամ։ Ես ինչ տարբերություն ով ասեց։ Հա, իհարկե ոչ մի, բայց դե ցանկալի է երկուսս էլ մաղթանքներ ասենք մեր սիրած ժողովրդին, իրանց սիրված Երևանից։